Իսկ համահայկական համաժողովի մասին հավելյալ դեպքերը ստանալու համար հերացայնային կապ հաստատեցինք բանացայինի դնորեն Ավետիս Գիլանյանի հետ, որպեսի մեզ իր ձեկ դարձնե համաժողովի վերջին մանրամասնություններու մասին։ Պաշտպան հանդիսության ներկային Հայաստանի Հանրապետության նախագահ և Արցախի Հանրապետության նախագահ ճանաչապարը պաշտպանը գրավեց նախագահ Սերսասիսյան, որ մեր խոսքարավ ամենանայոց կաթողիկոս Կարեկին Փենը, որ մեր մեդիտանն Գրիգոր կաթողիկոս Արամ Այաչինը, Ավալերնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Պարգո Սահակյանը, որ մեր հայ կաթողիկ եկեղեցու Բադրիարք Ներսես Պետրոսի անունով ողջույնի խոսքը Աբա հայ ավերանական եկեղեցիներու համաշխարհային խորհրդի նախագահ վերաբացվելի դոկտոր Մգրդիչ Մելքոնյանը ծայնարավ, խոսքերն անմիջապես տեր խոսքարին օյտաբյուրոյի ներկայացուցիչ Ընկերանդ Մարկարյանը, սոցիալ-դեմոկրատ ինչական կենտրոնական վարչության ադենաբեթ Տետրակ Աջեմյանը, Ռակի կենտրոնական վարչության ադենաբեթ Մայք Խարաբյանը, ռուս հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը և հայ բարեգործական ընտանեկան նախագահ Ձեր Տետրակյանի անունով խոսք արդասանեցավ և ի վերջո հոմի կենտրոնական վարչության խոսքը։ Կարևորությամբ կուզեմ շեշտել, թե արդասանված խոսքերուն մեջ հիմնականի մեջ ինչ կվերաբերի մեդիտանն Գիլիգոր Գաթողիկոս Արամ IP և օյտաբյուրոյի ներկայացուցիչ Ընկերանդ Մարկարյանի խոսքերու մեջ, Ընկերանդ Մարկարյանը շատ բացահայտ խոսքի սկիզբ տեսավ, որ ժամը, պահը և վայրը կբարձրավորեցին են իրեն ըլլալու շատ սապանտիկ և խոսելու հարցերու մասին այնպես ինչպես որ են, և ակնարկություն առավ երկրի կացության կորացիայի պրոբլեմին, կվերապերի դնդեսական ընկերային և այլ ժողովրդային մագաղակներու հարցերու պետք եղած լուծումները առաջացված չլալու հանգամանքին իշխանություններու կողմէ և այս իշխանություններուն մոդեսումին ինչ կվերապերի ես սփյուռքի համայնքներու և քաղաքներու հետ մեջ գործող գազմագերություններուն։ Բաժանասումներ կատարել են վերջ նաև հիմնականի մեջ ըստ օրինակի համար, որ Հայաստանի Թադագան Փաստակույն Ադյանի որոշում են ետք դագավին հայ-թուրք հարաբերություններու պրոտոկոլներու մեր ըստորակությունը հետ կոչված չէ, Ագրակ Ադյանի որոշումին, և նման օրինակ հարցերու անդրադարձ կատարեց։ Ինչ կվերապերի Արամայթ Կաթողիկոսի, Արամայթ Կաթողիկոսը միևնույն անգամանք են մեկնելով, շեշտը դրա, որ այլևս պետք չէ կոյություն ունենան մենք և թուրքի, պետք է կոյություն ունենան մեկ միասնական մենքի, որը հայությունն է, և կարևորությամբ շեշտեց, որ հայությունը Հայաստանի, Արցախի և Սփյուռքի կողքին նաև դա ճավախկայություն, և սա, որ այս ամբողջությունն է, որ կովիկալով պետք է որ աշխատի, և այլևս այս բոլորը լոզունքներու սահմաններու մեջ պետք չէ լինի, և փորձնական քանի առաջարկ կար արել։ Սկսան արդեն դեղի ունենալ որոշ թեմատիկ նիստեր, խորքի մեջ 4 նյութերով թեմատիկ նիստեր, որոնք հետևյալներն են՝ լեզվի և գրթության հիմնախնդիրներ, երիտասարդության հիմնախնդիրներ, հայոց ցեղասպանության հայերենով գայլիցի ընդառաջ տարածաշրջանային հանցախմբերի կոորդինացիան մասին թեմատիկ նիստ, և ինչպես նաև սփյուռքի կորզակցության զարգացման գաղութագարկի մասին թեմատիկ նիստ։ Այս նիստեր են իրականցիր գրեգավարի նիստավարով, ժողովավարովը, որ մենք վաղը եսօրը ետք բիդի ունենանք այս նիստերու ամպոպումներ, այս նիստեր են պխատ ամպոպումներ, և ի վերջո բիդի որտեքրվի հայդարարությունը, որը բիդի էլլա այս համաշովի հայդարարությունը։ Մեկ բան եվս ավելցնեմ Փագելի առաջսեն, որ այս համաժողովը իդարարություն նախորդ 3 Հայաստանը սպիրկ խորհրդաժողովներ են, իր ձևի մեջ բոլորովին դարձել է, որովհետև այստեղ ներկա գտնվողները խորքի մեջ միայն սփյուռքի կառույցներու և գազմագերբություններու ներկայացուցիչներ են, և Հայաստանի կողմեն ներկա գտնվողները բազմապես այս համաժողովի գազմագերբողներն են, հետևաբար բնույթով և ոճով գդարուկերի նախորդ 3 խորհրդաժողովներ են, և որոնց միասին կողմերը քիչ ավելի կոզնական քայլերով կտինվի։